Իրապես շատ ուսուցողական էր, դրան միայն մի բան կհավելեի, ոչ մի պարագայում խորհուրդ չի տրվում կեղտը քաշել ինքդ քո վրա, ու էլ ավելին, ոչ մի պարագայում խորհուրդ չի տրվում այնպես անել, որ կեղտը լինի քո հիմնական ներկայացուցիչը։ Իսկ այժմ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Արուսյակ Մանավազյանին։ Հարգելի գործընկերներ, իհարկե Ուժեղ Հայաստանը ներկայացրել է ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի հանձնաժողովի նախագահի թեկնածու Հայկ Ֆարմանյանին, թեև նախաբան որպես ասեմ, ցավում եմ, որ ձեր խմբակցության ելույթներում գեթ մեկ ելույթ չհնչեց, չլսեցինք, որպես արժանի թեկնածուի որևէ կերպ չլսեցինք այդ ելույթները, այլ հակառակը լսեցինք, չգիտեմ, թե ինչ ծախսեր են արվել Կոնդի առանձնատանը մոլիի եւ բոմբորի համար։ Ցավում եմ, համեմատության համար իսկապես ցավում եմ։ Պարոն Ֆարմանյան, դուք ներկայացնում եք Ուժեղ Հայաստանը, բայց 21 թվականին ներկայացրել եք Մեկ Հայաստան կուսակցության քաղխորհրդի անդամ եք եղել եւ այս ամբիոնից երեկ ասում էիք, չեմ էլ հիշում այդ կուսակցությունը ընդհանրապես գրանցվել է թե ոչ։ Ես նայում եմ ձեր հայտարարությունները, նայում եմ ձեր հարցազրույցները, դուք ներկայացնում եք Մեկ Հայաստան կուսակցության անդամ որպես եւ տնտեսական վերլուծություն եք անում։ Եվ ինչ եք խոսում այդ տարիներին։ Մեզանից եք խոսում։ Խոսում եք, որ մենք կապիտուլանտ ենք, թրքասեր ենք, տարածքային կոմունիկացիաների բացման վերաբերել այնպիսի վատատեսական հայտարարություններ եք անում, որ ես երեկ զարմացել եմ, որ այստեղ ասում եք, այո, բյուջեն եռապատկվել է, այո, մաքսայինում բոլոր բարեփոխումները դեպի լավն են գնացել, ինչ որ բան է փոխվել այս ընթացքում։ Շատ լավ եմ վերաբերվում եւ կարեւոր է լսել դա ձեզանից։ Ասում եք 20 թվականին ասում եք, թե երկրի ակտիվները սպառվում են, երկիրը հեսա կլուծարվի։ 21-ի ընտրություններից առաջ դուք Ռոբերտ Քոչարյանի գովքն էիք անում։ Իր անուրալի վաստակից էիք խոսում։ Այսօր նստած եք այս խմբակցության աթոռին, աթոռներից մեկին եւ Սամվել Կարապետյանի գովքն եք անում։ Իսկ կարող է 2018-ից, երբ համակարգից չհեռանայիք, նաև Նիկոլ Փաշինյանի գովքը անեիք, չի բացառվում։ Սա է ձեր իրական քաղաքական դեմքը եւ արժե համակարգը։ Ի դեպ, երեկ լսեցինք կարծիքներ, երբ TRIP-ի մասին էինք, կարծիքներ կար, դուք ձեր խմբակցության մեջ իրարամերժ կարծիքներ ունեք։ Խմբակցության ղեկավարը հայտարարում է TRIP-ը միջանցք չէ, ճանապարհ է, դուք ասում եք չէ, մենք դեմ ենք, նաև ապօրինի գույքի հետ կապված բաներում եք, այլ կարծիքներ ունեք։ Հիմա ձեր հայտարարությունից տպավորությունը դեմ եք տնտեսության դիվերսիֆիկացմանը։ Մեր քաղաքականության առանցքային սկզբունքն է տնտեսության, արտահանման ուղիների, տրանսպորտային հանգույցների եւ էներգետիկ համակարգի դիվերսիֆիկացումը, որտեղ դա մեր պետական իշխանության եւ տնտեսական անվտանգության հիմքն է։ Դիվերսիֆիկացում նշանակում է պաշտպանել հայ տնտեսվարողին եւ արտահանողին, որպեսզի մեկ անցակետի փակելով մեկ ամբողջ տնտեսություն կանգ չառնի։ Իսկ դուք փաստորեն կողմ եք մեկ ուղղությունից կամ մեկ երկրից վտանգավոր կախվածության պահպանումը։ Սա է ձեր մասնագիտական ու պետական մոտեցումը։ Ապօրինի գույքի մասում ասում եք դեմ եք խմբակցության, դե էլի իրարամերժ կարծիքներ են քշվում, որտեվ ձեր խմբակցությունը եւ ձեր կուսակցությունը մեկ մարդու որոշմամբ կազմված, ձևավորված կուսակցություն է։ Մենք ականատես եղանք այստեղ գալուց առաջ, որ մեկ օրում ամբողջ ցուցակը կիսվեց, կեսը դարձավ, որտեվ այդ անձն է որոշում, մեկ հոգի է որոշում, ով մնա ցուցակում, ով չէ եւ ինչպես կազմավորվի ձեր ցուցակը։ Եւ անգամ դուք երեկ լրագրողի հարցին ի պատասխան ասում եք, անակնկալի եկա, երբ հայտարարեցի, որ ես եմ լինելու թեկնածու։ Շատ տարօրինակ է։ Այս այն դեպքում, այս մեջբերում ինչ եմ անում, որ այստեղ ձեզ հարցեր է հնչում, դիմում եք այս կողմ, ասում եք, մի հատ ձեր ցուցակը նայեք։ Հա, նայել ենք մեր ցուցակը։ Պարոն Մանուկյանը եկավ, անունը տվեց։ Բա դուք ինչի եք վախենում պարոն Սաղոյանի անունը տայք։ Կաշկանդվածություն ունեք, թե ընկճված եք։ Եվ առանձնակի բերկրանքով իհարկե այդ անունը այստեղից հնչեց, ինչի համար ուրախ եմ։ Կարծում եմ ֆինանսավարկային և բյուջետային հարցերի հանձնաժողովի նախագահը նախ և առաջ մասնագիտորեն պետք է համապատասխանի այդ պաշտոնից։ Դուք այստեղից խոսում եք պետական պարտքից, միայն անվանական թվերով։ Խնդրում եմ, սա առանձնացրեք։ Դուք պետական պարտքից ուռճացրած խոսույթ եք այստեղ գեներացնում անվանական թվերով։ Նախընտրական քարոզարշավին ուժեղ Հայաստանը անդադ խոսում է պետական պարտքից։ Տեսեք ինչ վատ է, պարտքի տակ ենք խրված, չգիտեմ, սրտաճմլիկ վիդեոներ եք դնում 2 ամսական երեխաների վրա, գրում եք, սա Նարեն է, նա 2 ամսական է, չգիտի, որ արդեն 1 655 000 պարտք ունի։ Պարոն Կարապետյան, ինչ եք կրկնում նույն բանը։ Այդ գաղափարի խորհրդատուն, եթե պարոն Ֆարմանյանն է, ուզում եմ ասեմ, որ դուք ձախողված և էժանագին քարոզչություն եք արել։ Այս ամբողջ ընթացքում բազմաթիվ անգամ անդրադարձել եմ ձեր բոլոր հնչեցրած ապատեղեկատվություններին։ Ոչ ոք ձեզնից չի խոսում պարտք-հնա հարաբերակցությունից։ Որևէ մեկը չի խոսում։ Մեկ անձի հաշվով պարտքը բաժանելիս չեք ասում, թե որքանում է մեկ շնչին ընկնող ՀՆԱ-ն։ Քաղաքականապես գուցե հասկանամ, որ կիսատ-պռատ տեղեկատվություն եք տալիս մարդկանց մոլորեցնելու, ձայն կորզելու համար, բայց մասնագիտական առումով սա ինձ համար անընդունելի ձեռագիր է։ Իսկ այդ պարտքը, որ վերցրել ենք, եթե ձևավորվել է, ֆինանսավորվել են կապիտալ ծախսեր, դպրոցներ, մանկապարտեզներ, ճանապարհներ, ջրամբարներ, որը հետագայում կրկին հնայի աճ է ապահովելու։ Սա մասնագիտական չիմացության, թե, չգիտեմ, գիտակցված նաև ապատեղեկատվության մասին է ձեր խոսում։ Էլ չասեմ, որ դա ես չեմ ասում, որ պարտք հնան 50% է և կառավարելի մինչև 50% և կառավարելի մակարդակում է։ Դա միջազգային հեղինակավոր կառույցներն են այդ մասին ասում։ Դա ասում են Արժութի միջազգային հիմնադրամը, Համաշխարհային բանկը։ Այդ ձեր կռիվը մասնագիտական դաշտից լրիվ դուրս է։ Այստեղ խոսեց նաև, այո, աղքատությունից։ Պարոն Աբրահամյան, իմ մոտ տպավորություն, որ դրսում ինչ-որ վիճակագրական առանձին սենյակ ունեք, այդտեղից վիճակագրություն եք բերում, որովհետև դուք վիճակագրական տվյալներ չեք ներկայացնում։ Մասնագիտական գնահատական չեք տալիս։ Էլի եմ կրկնում, ասել եմ, նորից եմ կրկնում, աղքատությունն ու ծայրահեղ աղքատությունը վերջին տվյալներով պատմական ամենացածր մակարդակում է, բայց դուք շարունակում եք խեղաթյուրել վիճակագրությունը, որքան էլ դա ձեզ հաճելի չէ, պետք է անընդհատ ասեմ, քանի նոր տվյալները չեն հրապարակվել։ Պարոն Ֆարմանյան, խոսեցիք FH ընկերության, չգիտեմ, հարց հնչեցեցի, նվազագույն աշխատավարձ եք ստացել, փոխառություն եք ստացել, հետո դուք ինձ ասում եք, բա գիտեք, ես միամիտ եմ ստեղ կանգնած, ասում եք, ես ամեն ինչ ես հաշվի եմ առել, ամեն ինչ որ չուզենայի չէի գրի այդ հայտարագրում, ես այդքան էլ միամիտ չեմ։ Հա, պարոն Ֆարմանյան, ճիշտ եք ասում, որովհետև ասում եք, թղթերով ամեն ինչ նորմալ է, թղթերն է կարևոր, թղթերով ամեն ինչ նորմալ է։ ՊԵԿ-ում էլ են այդպես ճիշտ աշխատել, թղթերով ամեն ինչ դասավորված է և ճիշտ է։ Մաքսային բրոկերական ընկերություն ունենալ համատեղելով պաշտոնի հետ, փոխկապակցվածություն, դուք այսօր այստեղ հերքում եք, ասում եք նման խնդիր չկա, բայց թղթերով ամեն ինչ կարևորը թղթերով նորմալ է։ Եվ այս ֆոնին խնդրում եմ ձեր արձագանքի ժամանակ ասեք նաև Norfolk ընկերությունից պատմեք, ինչ կապ կա իր հետ։ Նախ ասեմ, որ քաղաքացիական ամփոփելով խմբակցությունը դեռ քննարկելու է ձեր թեկնածությունը, ժամանակ ունենք քննարկելու։ Հանձնաժողովի առանցքային գործառույթը պետական բյուջեն ու դրա քննարկումներն են։ Ըստ իս հանձնաժողովը պետք է ղեկավարի այնպիսի մարդ, որը ունի պետական մտածողություն, մակրոտնտեսական խորը գիտելիքներ, բավարար կոմպետենտություն, ազնիվ մասնագիտական և քաղաքական անցյալ։ Կարծում եմ նախկինում ասված ոչ մասնագիտական, ակնհայտ կեղծ թեզերը պետք է թողնենք դրսում, որպեսզի մենք էլ կարողանանք գնահատել նաև ձեր մասնագիտական ունակությունները։ Վերջում ավելացնեմ, ի տարբերություն ձեր սրտաճմլիկ տագնապալի հոլովակների, մենք կառուցում ենք մի երկիր, որտեղ մեր երեխաները, Նարեն և Նարեկը, ապրելու են ազատ, անկախ, բարեկեցիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, տիկին Մանավազյան։ Այժմ եզրափակիչ ելույթի համար ձայնը տրվում է Հայկ Ֆարմանյանին, Մինչև պարոն Ֆարմանյանը մոտենա, ես ուղղակի ուզում եմ արձանագրել, հարգելի Ուժեղ Հայաստան խմբակցություն, որ քիչ առաջ ձեր խմբակցության անունից մեր խմբակցությանը ասվեց